Բարև ձեզ, իմ զրուցակիցն այսօր Հելսինկյան քաղաքացիական ասամբլեա Վանաձորի գրասենյակի նախագահ իրավապաշտպան Արթուր Սաքունցն է։ Բարև ձեզ, պարոն Սաքունց, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Սաքունց, անցած շաբաթ Իրազեկ քաղաքացիներ միավորում հասարակական կազմակերպությունը ըստ էության լուրջ կասկածի տակ դրեց Հայաստանում ապրիլի 2-ին տեղի ունեցող ընտրությունների լեգիտիմությունը, հրապարակելով փաստաթուղթ, որ Հայաստանի Հանրապետության թվով 114 մանկապարտեզներում եւ դպրոցներում տեղի է ունենում վարչական ռեսուրսի չարաշահում, որում ներգրաված է նաեւ քաղաքապետարանները, մարզպետարանները, թաղապետարանները, այսինքն հանրապետական կուսակցությունը, որը այս պահին իշխանության տերն է, իրականացնում է իր ձեռքի տակ եղած բոլոր հնարավոր ռեսուրսներով ընտրակեղծարարություն։ Այս փաստաթղթերի եւ ձայնագրությունների հրապարակումից հետո Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, Հանրապետական կուսակցության կենտրոնական շտաբը եւ 3 էլ արդեն գլխավոր դատախազությունը հայտարարություն տարածեցին, որ փաստագրված նյութերում ըստ էության հանցագազմ չկա եւ ընտրական օրենսգրքի խախտում տեղի չի ունեցել, բացառությամբ մեկ դեպքի, Գյումրիի դեպքն էր, որտեղ տնօրենը հպարտանալով նշել էր, որ իրենք ամեն հնարավոր միջոց կիրառել են, նաև սպառնացել են ընտրողներին քվեարկել հանրապետական կուսակցության օգտին։ Ինչպես կմեկնաբանեք պատասխանատու կառույցների այս հայտարարությունները։ Ուրեմն նախ հայտարարությունը իհարկե համարժեք չեն եւ չեն համապատասխանում իրականությանը ինչ իմաստով, որ հիմքեր չկան նման հայտարարություններ կատարելու համար, բայց մինչ այդ ես կուզենայի ասեմ, ոչ թե լրջորեն կասկածի տակ դրեցին, այլ փաստագրեցին, փաստեցին, որ տեղի ունի ոչ թե եզակի կամ մի քանի դեպքեր վարչական ռեսուրսի չարաշահման, այլ տեղի ունի կազմակերպված բնույթի եւ կազմակերպված ձևով վարչական ռեսուրսի չարաշահում։ Իդեպ այնպես չպետք է ուղղակի թվարկել ու անցնել։ Խնդիրը վերաբերում է բյուջետային հիմնարկներին, այսինքն կրթական, միջնակարգ կրթական հաստատություններին, որոնք պետական բյուջեից են ֆինանսավորվում։ Խնդիրը վերաբերում է նաև համայնքային բյուջեից։ Թվում է թե մանկապարտեզները դրանք համայնքային ենթակայության կազմակերպություններ հիմնարկներ լինելով հանդերձ չպետք է որևիցե ենթակա առնչություն ունենան եւ ավելին նաև ենթարկվեն պետական մարմինների թելադրանքին, բայց փաստ է, որ դա հակասում է նաև տեղական ինքնակառավարման սկզբունքին, որովհետև տեղական ինքնակառավարում ասելով դա պետք է հասկանալ, որ գործադիր իշխանության մարմինները որևիցե մեխանիզմ չունեն եւ չպետք է ունենան իրենց հրահանգները իջեցնեն ինքնակառավարման մարմինին կամ նրանց առավել եւս նրանց ենթակա կառույցներին, այն էլ նման տիպի քաղաքական հրահանգներ, սա մեկ։ Իդեպ ասեմ, որ կարող են լինել բովանդակային, կրթության բովանդակության հետ կապված հարցեր, մեթոդական ցուցումներ, ուղեցույցներ, դասավանդման մեթոդիկա եւ այլն, բայց վարչական գծով կամ վարչական մեխանիզմներով որևիցե հրահանգ տալու իրավունք չունեն։ Նմանապես նաեւ կրթական հաստատությունները, որոնք ըստ էության ինքնակառավարվող մարմիններ են, այսինքն դպրոցի տնօրենները, նրանք ընտրովի են, հա, եւ նա ավելի շատ դպրոցի տնօրենը հենց ոչ թե ավելի շատ հենց ինքը իր ընտրման բնույթով ենթարկվում է միայն դպրոցի կոլեկտիվին։ Այսինքն մենք տեղի ունի, մենք արձանագրում ենք, որ տեղի ունի երկու հիմնարար սկզբունքների կրթական հաստատությունների ինքնակառավարման սկզբունքի մեկ եւ մյուսը համայնքային, այսինքն տեղական ինքնակառավարման համակարգի սկզբունքի կոպիտ խախտում, սա մեկ։ Ում կողմից թվարկում եք թաղապետարաններ, քաղաքապետարաններ, մարզպետարաններ, այսինքն ըստ էության պետական կառավարման մարմինները եւ նրանց ներկայացուցիչները ներգրավված են վարչական, ուրեմն այդ իրենց մեխանիզմներով նախընտրական քարոզչության մեջ։ Երբ որ դատախազությունը հրապարակում է, որ ընդամենը մեկ ձայնագրության մեջ է, գիտեք, խոսքը չի վերաբերում քրեական հանցագործությանը միայն։ Չնայած դա երկրորդ հարցն է եւ ընդհանրապես կարող է բոլոր առանձին դեպքերում լինի քրեական հանցագործություններ, պատկերավոր ասենք 114 դեպքում էլ, բայց վարչական ռեսուրսի չարաշահման, հա, ընդհանրենք այդպիսի դեպք չասվի, հա, այսինքն չպետք է խառնել վարչական ռեսուրսի չարաշահում ասածը կազմակերպված բնույթի։ Իսկ ինչի համար է կազմակերպված, որովհետև ինքը աշխարհագրականորեն ոչ թե ընդգրկում է մի տարածք կամ մի դպրոց կամ մի համայնք, այլ ինքը ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքն է։ Այսինքն ներկայացուցչական է ամբողջ հանրապետության տարածքով։ Կազմակերպված բնույթը հիմնավորվում է, երբ որ
բոլոր տարբեր աշխարհագրական տարածքներում, տարբեր համայնքներում, տարբեր կրթական հաստատություններում, նույն կարգավիճակի իրենք զարմանալիորեն նմանատիպ վարքագիծ են եւ նույնատիպ վարքագիծ են դրսեւորում։ Եվ գլխավոր դատախազությունը պետք է հենց այս հարցին ուշադրություն դարձնել, որ եթե առանձին գործողությունների, ոչ թե առանձին գործողություններին ուշադրություն դարձնել, այլ կազմակերպված բնույթին գործողություն կատարել։ Այսինքն այստեղ տեղի ունի պաշտոնական դիրքի չարաշահում, աշխատանքի ժամին կատարում է ուրեմն կրթական հաստատության ղեկավարը վերադասի, այսինքն նկատի ունենք վարչական վերադասության տեսակետից մարմնի հրահանգները, որոնք ամենևին քաղաքական հրահանգներ քաղաքական հրահանգներ։ Պարոն Սաքունց, կներեք, մի այսպիսի դիտարկում, փաստորեն 3 տարածված հայտարարության մեջ գլխավոր դատախազության, որ ասում է, քանի որ չկա քրեական հանցակազմ, հետեւաբար մեր տիրույթից դուրս է գտնվում եւ այս հարցը գնում է այլ մարմինների քննության եւ անելիքների ներքո։ Այսինքն պատասխանատվությունը նա գիտակցորեն ուղղորդում է ուրիշ մարմիններ։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինքը պետք է ուսումնասիրության առարկա դարձնի ոչ միայն տեսաձայնագրությունների այն հատվածը, որը վերաբերում է տնօրենների, ուրեմն մասնակցությանը, այլ տնօրենների ասած այն ներկայացած այն տեղեկատվությունը, որը վերաբերում է, ինչպես նշեցի, քաղաքապետարներ, մարզպետարաններ, ուրեմն թաղապետարաններ։ Այսինքն խոսքը վերաբերում է պետական մարմիններին, հա, նաև մասնակցության, որին ընդհանրապես դատախազությունը չի անդրադառնում։ Սա քաղաքական դիրքորոշում է, պարոն Սաքունց, դատախազության կողմից քաղաքական դիրքորոշում։ Դե գիտեք ոնց է, դատախազին նշանակում է, ուրեմն առաջադրում է տեխնացուն Սերժ Սարգսյանը, եւ որը հաստատում է ազգային ժողովի կայուն քաղաքական մեծամասնության կողմից։ Հասկանալի է, որ գլխավոր դատախազը գլխիցը ձեռ չի առել, որ ընդհանրենք ինքը քրեական գործ հարուցի մի փաստով, որը ուղղակի տանում է դեպի եւ Սերժ Սարգսյան եւ ուրեմն Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ եւ Հայաստանի Հանրապետական Կուսակցության կենտրոնական շտաբի նախագահ։ Այսինքն այդ 3 ուղղություններով մեկ անձի ուղղությամբ, որովհետեւ մեկ անձը իր մեջ միավորում է այդ 3 սուրբ երրորդությունը, այսպես կոչված, եթե կարելի է այսպես ասել։ Բայց դատախազությունը ակնհայտորեն հրաժարվեց օրենսդրորեն սահմանված իր լիազորությունների կատարումից։ Դատախազությունը ըստ էության նաև կամայականություն ցուցաբերեց, երբ որ օրենսդրության բովանդակությունը, նորմերի պահանջները, հա, ըստ էության անտեսեց, հա, եւ ըստ էության ենթարկվեց քաղաքական հրահանգին, որը իջեցված էր անձամբ իմ խորին համոզմամբ եւ հիմնավոր համոզմամբ, ուրեմն Սերժ Սարգսյանի կողմից, որովհետեւ դու լամիատ այդ բոլոր թաղապետարանների ներկայացուցիչներին, մարզպետարանների ներկայացուցիչներին, առնվազն կրթության վարչությունների պետերին, հա, մարզպետներին, կենտրոնական շտաբի Հայաստանի Հանրապետական կենտրոնական շտաբի համապատասխան աշխատակիցներին, Սերժ Սարգսյան մի հատ հարցաքննի, մի հատ բացատրություն վերցրա։ Այսինքն դու բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ քննության, հա, իրականացման պահանջները չես կատարել։ Սա է միանշանակ։ Դատախազությունը չի ապահովել այդ ամենը։ Սա մեկ։ Երկրորդ իհարկե այն որ ասում եմ այլ պետական մարմիններին, դա իհարկե պատասխանատվությունից խուսափելով, ինչ իմ նշված ձևերով, հարցը տեղափոխում է դեպի այլ մարմիններ, որպեսզի հանդիսանում է տվյալ դեպքում կենտրոնական դրական հանձնաժողով։ Հիմա դրան կանդրադառնանք, պարոն Սաքունց, հետեւյալ հարցը։ Տեսեք, ես ուզում եմ կենտրոնական դրական հանձնաժողովի կոնտեքստում անդրադառնանք նաև գլխավոր շտաբի հանրապետական կուսակցության գլխավոր շտաբի տարածած հայտարարությանը, որտեղ ասում է, որ այո, մենք հավաքագրում ըստ էության կատարել ենք, սակայն դա մեր պոտենցիալ ընտրողների հետ աշխատանք է եւ չի ենթադրում ընտրական օրենսգրքի խախտում։ Այն ինչ վավերագրեց եւ փաստագրեց իրազեկ քաղաքացիների միավորումը, արդյոք ընտրական օրենսգրքի խախտում չէր եւ արդյոք տարօրինակ չէ կենտրոնական ընտրական հանձնաժողովի առ այս պահը պահպանած լռությունը։ Ուրեմն նման դեպքերում, երբ որ աղաղակող այդ խախտումների հետ առնչվում ես եւ փաստագրվում է եւ դրանց վերաբերյալ տրվում են նման, ուրեմն մեկնաբանություններ կամ բացատրություններ, պարզապես շատ դժվար է լինում զսպել քո էմոցիաները, հա, զայրույթը եւ այլն։ Դրա համար ես իհարկե կաշխատեմ, որպեսզի կոռեկտության սահմաններում, բայց բովանդակային տեսակետից, հա, կլինեմ բավական դաժան։
ընտրողների հավաքագրումը դա հանդիսանում է ուղղակի ընտրողների կամքի նկատմամբ ճնշման փաստ։ Որովհետև դու երբ որ ցուցակարագրում ես մարդկանց, որոնք եթե նույնիսկ ազատ կամքով են հավաքագրվում, ապա դա ազատ կամքի է, մեկ, ընտրության քվեարկության գաղտնիության սկզբունքի կոպիտ խախտում է։ Այսինքն ես հիմա ընտանիք այդ ցուցակները, որ ունենամ կամ ձեռք բերեմ, ես գիտեմ, այսինքն քվեարկության գաղտնիությունը խախտվեց թե ոչ։ Խախտվեց։ Այո։ Եվ որ դրանից հետո հանրապետական կուսակցության կենտրոնական շտաբը նման հայտարարություն տալիս, դա բացարձակ անգրագիտություն է։ Ես իհարկե հասկանում եմ, որ վիճակը այնքան խոցել է եւ որ պատրաստ են նույնիսկ իրենց անգրագետի տեղ դնել, միայն թե, հա, հարցը լրացնեն գնա։ Ոչ թե լրացնեն, ուղղակի աղճատեն, աղավաղեն, հա, բուն խախտման փաստ է։ Ես հասկանում եմ, բայց գիտակցված անգրագիտությունը, գիտակցված, դա որը դրսևորվում է ստախոսության ձևով, հա, ինքը իհարկե ցույց է տալիս դրան այդ կուսակցության բուն էությունը։ Ընդհանրապես ոչ միայն այդ կուսակցության, բայց հատկապես այս պահին, որտեղ հիմնական թեման իրենցն է, հա։ Այնպես որ տեղի ունի ընտրողների ազատ կամքի նկատմամբ ճնշման փաստ, մեկ, երկրորդը քվեարկության գաղտնիության սկզբունքի խախտման փաստ, արդեն միջև քվեարկությունը, որովհետև դու արդեն գիտես, թե ով ինչ է քվեարկելու։ Եւ այդ տեսակետից ուրեմն դու նաեւ գումարած վարչական ռեսուրսների քո օգտագործելու հանգամանքը, ըստ էության առաջ է գալիս անխուսափելիորեն մարդկանց իրենց կամքին հակառակ ցուցակագրման հարցը։ Երբ որ մանավանդ 3 թվա տնօրենը Ազատություն ռազմական ուղղակի ասում է իմ ընտանիքի անդամներին, ընկերներին, բարեկամներին, հասկանում եք ոնց, այսինքն այստեղ ելնելով որ ինքը դպրոցի տնօրեն է եւ իր աշակերտների, դպրոցի աշակերտների ծնողներին է հավաքագրում, դա արդեն վարչական խախտման, հա, եւ վարչական ռեսուրսի չարաշահման բան է։ Պարոն Սաքունց, տեսեք, ընտրական օրենսգրքի 19-րդ հոդվածի 8-րդ կետով սահմանվում է, որ եթե տեղի է ունենում գործողություն, որը տևական եւ պարբերաբար կարող է ազդել ընտրության արդյունքների վրա, դա դատապարտելի է եւ համարվում է ընտրական օրենսգրքի խախտում։ Այսինքն, այս գործողությունը, որը կատարվել է կազմակերպված, տևական եւ պարբերական, հստակ ունենալու է արդյունք ընտրական օրենսգրքի վրա։ Այս առումով ինչ տեղ ունեն իրենք։ Շատ ճիշտ նկատեցիք, որ հիմա կենտրոնական դրական հանձնաժողովի արժև դրված այդ խնդիրը։ Ինքը պետք է հիմնավորի, որ այս կատարվածը չի ազդել ընտրությունների արդյունքի վրա։ Մեկ, չէ, որ այդ վարչական ռեսուրսի չարաշահումը չունի շարունակական բնույթ, պետք է հիմնավորի, որ այն ինչ որ իրազեկ քաղաքացիների միավորման կողմից արձանագրվել է, փաստվել է, դա չի շարունակվում։ Մեկ։ Երկրորդը, որ դա հնարավոր չի կանխել, որտեղ պետք է կանխի, կանխման հետ կապված։ Այսինքն երկրորդ կարևոր փաստը։ Եվ երկրորդը պետք է համոզի, որ դա էական ազդեցություն չի ունենալու քվեարկության արդյունքների վրա։ Ինքը չի իհարկե կարող է սովորական թղթի վրա գրի, որ ուրեմն շարունակական բնույթ չունի, հա, կանխարգելված է եւ ազդեցություն չունի։ Բայց այդ ամեն մի հասկացության ներքո, ձևակերպման ներքո, պետք է լինի հիմնավորում։ Ով պետք է հիմնավորումը տա։ Ուրեմն պետք է հիմնավորում տա առաջին հերթին Սերժ Սարգսյանը։ Հրապարակավ պետք է գրավոր գրի, որպես կենտրոնական շտաբի նախագահ, որ ես ընդունում եմ կամ չեմ ընդունում եւ այլն, եւ դա շարունակական բնույթ չունի։ Այն որ նման հրահանգներ չեն տրվելու, հա։ Եվ կենտրոնական դրական հանձնաժողովը պետք է նաեւ ելնելով ուսումնասիրությունից, ոչ թե տեսաձայնագրությունների ուսումնասիրությունից, ոչ, այլ համապարփակ այդ ձայնագրություններում ներկայացված տեղեկատվության ուղղությամբ փաստերի հավաքման հիման վրա, որը վերաբերում նույնիսկ եմ կրկնում թաղապետարաններ, քաղաքապետարաններ, մարզպետարաններ, նախարարություններ, չէ՞։ Դրանց կողմից որ այլևս նման հրահանգներ չեն տրվում։ Այլևս ցուցակագրումները չի շարունակվում, որովհետև նույնիսկ ցուցակագրումը դա հանդիսանում է ընտրողի ազատ կամքի վրա ճնշում։ Պետք է այս ամենի հիման վրա լուրջ փաստարկված, հա, փաստերի հիման վրա, փաստաթղթերի հիման վրա, այսպես կոչված խոստովանությունների հիման վրա պատկերավորի մասում, հա, ինքը համոզված եզրակացություն կազմի, համոզված որոշում կայացնի, հիմնավոր որոշում կայացնի, որը կարող է
վստահություն առաջացնել այդ նման որոշման վրա։ Հակառակ դեպքում օրակարգում մնում է, որ ոչ թե կասկածելի է, այլ հիմնավորված է ընտրությունների ոչ ազատ եւ ոչ արդար լինելը։ Շատ լավ, պարոն Սարգսյան, ես ինձ թույլ կտամ լինել կասկածամիտ ու պնդել, որ այնուամենայնիվ Սերժ Սարգսյանը չի տալու նման բացատրություն, կենտրոնական ընտրական հանձնաժողովը կփորձի գտնել ձևեր, որով կփորձի փրկել իր դեմքը, հանրապետական կուսակցության շտաբի դեմքը եւ կազմակերպել ընտրություններ այնպես, ինչպես սովորաբար կազմակերպվել են Հայաստանում, որն է լինելու կուսակցությունների միջև կուսակցությունների եւ հանրության անելիքը։ Միջև կուսակցությունները։ Եթե դուք հիշում եք երկարատև ժամանակ կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանատվության վերաբերյալ որ հարց ենք տալիս, չէ՞, իդեպ, հա։ Առաջին անգամ նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանատվության հարցն է գալիս։ Ես հասկացա գլխավոր դատախազը, հա, ես հասկացա ընդհանրයෙන්։ Դատախազը ուղղորդել է հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքն է գրանցում տեխնացուների, նաև կուսակցությունների ցուցակները։ Ինքը պետք է վերահսկի ընտրական գործընթացը։ Եվ նաև 19-րդ հոդվածի 8-րդ, 7-րդ կետերի հետ կապված հարցերի լուծումը իր վրա է։ Այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանատվությունը հանձինս նաև հանձնաժողովի նախագահի առաջին անգամ ուղղակիորեն արձանագրված է։ Հասկացանք, չէ՞։ Այսինքն այնպես չի որ ասի թե գիտեք ոնց է, դե մնացածները պետքա ուսումնասիրություն կատարեն, ինչպես փորձում են անեն որոշ կուսակցություններ, բայց դատախազությունը քննի, նոր ոչ, դատախազության քննելու հարց չկա այստեղ։ Դատախազության խնդիրը վերաբերվելու է պաշտոնական դիրքի չարաշահմանը։ Դա այդ կոնտեքստի մասին է խոսքը, հա։ Իսկ պաշտոնական դիրքի չարաշահումը նույնիսկ եմ կրկնում կարող լինի կոնկրետ եւ կարող լինի կազմակերպված։ Հիմա մենք ասում ենք կազմակերպվածա, որովհետեւ աշխարհագրության ընդլայնումը եւ հիմնարկների թվի տարածվածությունը ինքը արդեն կազմակերպված բնույթի մասին ուղղակի վկայությունը եւ հիմք է։ Պարոն Սարգսյան, եթե ԿՀ-ն չփորձի խուսափել պատասխանատվությունից, մենք կարող ենք ԿՀ-ին դատի տալ, կարող ենք որևէ կերպ, ինչ որ կերպ փորձել պատասխանատվության կանչել։ Ձեր նախորդ հարցը արդեն գալիս ենք այդտեղ։ Հիմա ըստ էության առաջին անգամ նաև ես դա անվանում եմ ճշմարտության պահը Հայաստանի կուսակցությունների համար։ Եկել է հա կտո, ես կտո կներեք, հույս ու ով է։ Այսինքն հիմա երբ որ քաղաքական կուսակցությունները առաջադրված տեխնացուները նաև առանձին հանդես են գալիս կրծքները այսպես շեփոհարելով եւ այլն, որ իրենք ընտրողների համար են մտածում։ Համար առաջին մտածելու նախապայմանը դա ազատ եւ արդար ընտրությունների անցկացումն է։ Ուսումնասիրության փաստերի հիման վրա որ կուսակցությունը, որ դաշինքն են ներկայացնելու բողոք կենտրոնական ընտրական հանձնաժողով, որովհետեւ պատկերացրեք, որ սա արդեն որոշվելու է, թե ինքը իրապես մենք ենթադրություններով չենք ասում, որ կամ վերլուծությունների հիման վրա չենք ասում, այլ դա ասում ենք քայլի հիման վրա եզրակացություն։ Եթե դիմումը չներկայացվեցին այդ բացի բարձր հանրապետական իրադեմ չի ներկայացին, չնայած եթե Սերժ Սարգսյանը պատասխանատու է համարում իրեն մեր անվտանգության եւ առաջընթացի համար է մտածում, ամոթից պետք է ուղղակի ասի, գիտեք ոնց է ամոթը։ Մենք էլ գնանք մենք գնանք դիմենք կամ ինքներս հանենք, հա մեր, բայց դե նույնիսկ եմ կրկնում այդպեսի այդ անհավանականությունների տեսությունից է եւ շարքից է, բայց մնացած կուսակցությունները մեկ առ մեկ ուղղակի պատասխանատվություն ունեն առաջինը հերթին դիմելու ՀՀԿ-ի գրանցման հարցը, գրանցումից հեռացնելու հարցը ԿՀ-ին բարձրացնել, որպեսզի ԿՀ-ն մտնի դատարան։ Այլ դուք պատկերացնում եք պատկեր կստեղծվի, երբ որ մնում է միայն ՀՀԿ եւ մնացած կուսակցությունները միասնական են ընթարցում։ Սա այդ մի հատ հստակեցում, այսինքն ԿՀ-ին պատասխանատվության կանչելու համար անհրաժեշտ է որ կուսակցությունները դիմեն ԿՀ-ին։ Անհրաժեշտ է, բայց մի վիճակ է, երբ որ երկու կուսակցություն են դիմում, երկուսն են դիմում դատարան ԿՀ-ի անգործության դեմ, հա, կամ ոչ օրինաչափ որոշման դեմ։ Մի բան է, երբ որ 9-ից 8-ն են դիմում։ Այսինքն 8, այսինքն դու պատկերացնում եք առաջադրված տեխնացուների կամ կուսակցություններից 9-ից 8-ը ունի միատեսակ դիրքորոշում։ Սա արդեն իսկ բավական լուրջ գործոն է Հայաստանի Հանրապետություն իրավիճակը փոխելու եւ 20 տարուց ավել ՀՀԿ-ի մեն իշխանությունը հաղթահարելու։ Հիմա այն կուսակցությունները, որոնք դիմումը չեն ներկայացնի կենտրոնական ընտրական հանձնաժողով, ես հստակ հիմա հայտարարում եմ, որ իրենք Սերժ Սարգսյանի հաճախորդներն են լինելու եւ իրենք ոչ թե
ազնիվ են իրենց հայտարարություն, որ դեմ են կուսակցական մեն իշխանությանը, կամ իրենք կողմ են փոփոխություններին, այլ իրենք ունեն մեկ խնդիր. կլանային շահեր։ Սերժ Սարգսյանի հետ համաձայնեցված բաժանեն քվեաթերթիկները մեկ կամ էլ մանդատները ազգային ժողովում տեղ ունենալու համար։ Դա խղճուկ, հա, թույլ, անողնաշար, ինքնուրույնություն չունեցող, սպասարկուների մի հավաքածու կլինի։ Եվ մենք առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում ճակատներս բաց, փաստված, հիմնավորված կասենք, այս կուսակցությունները հարգելի ընտրողներ, սրանք արդեն անելիք չունեն որպես այդպիսին։ Այն որ մենք ասում ենք քաղաքական համակարգը կայացված չէ եւ քաղաքական ուժի անունից կամ որպես այդպիսին հանդես եկող խմբակները եւ այլն կենսունակ չեն եւ դա մեր համար խնդրեմ է, մենք առաջին անգամ կարձանագրենք թե ովքեր են այդ ոչ կենսունակ բջիջները կամ կառույցները, որոնք աղճատում են, կասեցնում են մեր զարգացումը եւ ավելին պարազիտիզմով են զբաղված, երբ որ մանդատները վերցնում են եւ դա օգտագործում են որպես անցաթուղթ տարբեր հարցեր լուծելու համար, հա։ Այնպես որ կուսակցությունների պատասխանատվության պահը այստեղ այս առումով նույնպես արձանագրվում է։ Նորից եմ կրկնում, ոչ դատախազություն, ոչ ՀԿՑ, ոչ չգիտեմ Եվրոպայի խորհուրդ, ոչ ՄԱԿ, մեկ ճանապարհ կա՝ դիմում կենտրոնական ընտրական հանձնաժողովին, պահանջելով, ելնելով այս փաստի հիման վրա եւ նաեւ այլ իրենց փաստերի հիման վրա, պահանջելու կենտրոնական ընտրական հանձնաժողովից, որպեսզի վերջինս դիմի դատարան եւ գրանցումից հեռահանի ուրեմն Հայաստանի Հանրապետական կուսակցության։ Պարոն Մուկուչյանը հայտնում է, որ իր գործունեության ընթացքում մի քանի նման դեպք չի եղել։ Եթե նման դեպք չի եղել, դա չի նշանակում, որ չի կարող լինել, որտեղ նման դեպք չի եղել, քանի որ առաջին անգամ է, որ փաստագրվում է այդ ենթադրյալ դեպքերը, որի մասին միշտ խոսում էին, օդում կախվածվել։ Եվ սա մի կարևոր բան է, որ մենք նաև սրանով արձանագրում ենք առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում իրական, հա, կառավարման վիճակը, որ մենք ունենք իրականում կամ մեկ կուսակցական համակարգ, որը հանձինս այդ արբանյակ կուսակցությունների, հա, ըստ էության զավթում է իշխանությունը, եւ ունենք մի քանի ուժեր կամ մեկ կամ երկու ըստ էության օրոյից բացի երևի կդիմի ելքը, կարող են լինել նաև առանձին падգամավորներ, անկախ իրենք թե որ կուսակցության կամ որ դաշինքների կազմում, որոնք կարող են միանալ, եթե կհամարձակություն կունենան, հա, հաղթահարել իրենց կուսակցության վարքագիծը, հա, եւ կունենանք նաև պատկեր, թե ում վրա պետք է հույս դնել փոփոխությունների հասնելու համար։ Եվ այս պարագայում նաև շատ կարևոր ուրեմն հարցին բարձրանում, բոլոր տեսակի մանիպուլյացիաները, մեկնաբանությունները, որ գիտեք ոնց է, ելքը լավը չի, օրոյի մեջ չգիտեմ ինչեր կան, դրանք համարելու ենք ուղղակի աջակցություն հանրապետական կուսակցության մենիշխանությանը։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սահակյան, շնորհակալ եմ մեկնաբանությունների եւ իրավական կոնսուլտացիայի համար նաեւ մեր հանդրության համար եւ ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ նախ օրերին Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքը Սերժ Սարգսյանի եւ Հանրապետական կուսակցության մասնակցությունը ապրիլին կայանալիք խորհրդարանական ընտրություններում դադարեցնելու փաստով եւ դատարան դիմելու անհրաժեշտությամբ դիմել էր կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ մեր տեղեկություններով այսօր ելք դաշինքը նույնպես նմանատիպ դիմումով դիմելու է կենտրոնական ընտրական հանձնաժողով պահանջելու դադարեցնել Հանրապետական կուսակցության մասնակցությունը եւ դիմել դատարան։ Շնորհակալ եմ Civilnet-ին հետևելու համար։